Նա դիրական տեսքով կանգնած մնաց կողքիդ։ Իսկ ես եկանցա ես քոմոդով։ Ու չիմացավ ոչ ոք, ոչ քեզ ինձ հետ տարա։ Տարա տեղավորված իմ աչքերում։ Տարա իմ ունքներում ձայնը քո մետաղյա։ Ու քո շունչը տարա իմ թոքերում։ Տարա այնպես, ինչպես ուղեկցում ես դու ինձ, բարձրագնաճահել սիրահարված։ Տարա քեզ հանձնելու գարնան մաքուր բույրին ու հողմերին տալու ճակատը բաց։ Ու քայլեցինք մեկտեղ, ու քայլեցինք դանդաղ դեպի հեռուն գարնան ճամփաներով։ Կացան արտորանքով մեզ ուղեկցեց անտառ։ Թրջունները ասին եկակ բարով, ծառային պողպոչների թարտիչները բացած մեզ ժպտացին հազար, հազար աչքով։ Մեր ոտքերին փարվեց հողը խոդով իշտած, մեր դեմ գիրկը բացեց բացատզով, ու քայլեցինք այսպես, ու քայլեցինք երկար, հեռու փոշոտ ծխից ու աղմուկից։ Մեր մեջ ոչինչ, ոչինչ գորշումանր չկար, որ կարչում էր հոգուն կապում շեմքից։ Կար միայն երկ, կարոտ սիրո արդյունք ու խինդ, ու ճամփաներ լքված առավոտով։ Նա տիրական տեսքով կանգնած մնաց կողքիդ։ Իսկ ես եկա անցա ես քո մոտով։